Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հանրային երկրորդ հեռուստաընկերություն։ Հարցս ուղղում եմ երկու բանախոսներին էլ, ով կցանկանա կարող է պատասխանել։ Երեկ Բաքվի դատարանը, կարծում եմ, տեղյակ եք, ինչ պատժաչափեր սահմանեց Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարության եւ մյուս հայ գերիների հետ կապված։ Նախ ձեզ համար անակնկալ էին այսպիսի պատժաչափերը, հաշվի առնելով հանգամանքը, որ Հայաստանը եւ Ադրբեջանը արդեն իսկ նախաստորագրել են խաղաղության համաձայնագիրը։ Արդյոք սա խաղաղության գնացող, հա, պետության քայլ էր, պետության ձեռագիր էր։ Եւ երկու օր առաջ Նիկոլ Փաշինյանը Ազգային ժողովի ճեպազրույցում իմ հարցին պատասխանելով ասաց, որ երբ որ լինի խաղաղություն, բոլոր հարցերը, այդ թվում նաեւ գերիների, կլուծվի։ Եթե ստորագրվի նախաստորագրված փաստաթուղթը խաղաղության Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ինչպես է պատրաստվում, կա տարբերակ հայ գերիներին ետ բերելու, այստեղ, ասենք, պատիժը կրելու կամ ազատության մեջ կհայտնվեն, թե ոչ, ըստ ձեզ ոնց եք այս գերիների հարցի լուծումը դուք տեսնում։ Ես ձեր հարցի այդ կտորը ճիշտն ասած չհասկացա, այստեղ պատիժը կրել ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ, եթե ստորագրվի խաղաղության փաստաթուղթ, հնարավոր է, ոնց Ռամիլ Սաֆարովի դեպքում արտահանձնեցին Բաքվին, ճիշտ է, Հունգարիան արտահանձնեց Բաքվին։ Տարբերակ դիտարկում եք, որ մեր գերիները արտահանձնվեն Հայաստանին։ Ես ձեր մեկնաբանությունը եւ օրինակը ընդհանրապես իդենտիկ չի այն իրավիճակի հետ, որ այսօր գոյություն ունի։ Մենք հայտարարել ենք, ասել ենք, որ մտահոգություններ ունենք, խիստ խորը մտահոգություններ ունենք Բաքվում տեղի ունեցող դատավարության վերաբերյալ։ Եւ այո, ես պետք է բնականաբար երկրորդեմ պարոն վարչապետին առ այն, որ ստեղծված մթնոլորտը, խաղաղության մթնոլորտը նպաստավոր պայմաններ պետք է ստեղծի, որ կարողանանք լուծել ուրեմն Ադրբեջանում պահվող մեր բոլոր հայրենակիցների իրենց տուն վերադարձի հարցը։ Այս ուղղությամբ մշտապես ամենօրյա աշխատանք է տեղի ունենում։ Սա մեր համար առաջնային խնդիր է եւ մենք հույս ունենք, որ առաջիկա գործընթացները, որոնք խաղաղության մասին գործընթացներ են, կհեշտացնեն գործընթացները եւ մթնոլորտ եւ միջավայր կստեղծեն, որպեսզի մեր բոլոր հայրենակիցները վերադառնան տուն։ Շնորհակալություն։ Մյուս հատվածին չպատասխանեցիք, արդյոք սա Հայաստանի հետ խաղաղություն գնացող պետության կողմից ճիշտ քայլ էր, ճիշտ մոտեցում էր։ Ես ասացի, որ մենք խորը մտահոգություններ ունենք Բաքվում տեղի ունեցող դատավարության ընթացքի բովանդակության վերաբերյալ, նաև մտահոգություններ ունենք մի շարք հայտարարությունների վերաբերյալ, որոնք հնչում են Ադրբեջանից, որոնք ըստ էության կապ չունեն գործընթացի հետ խաղաղության, եւ մենք հույս ունենք նախ, որ ուրեմն այդ մտահոգությունները հընթացս կփարատվեն եւ խաղաղության գործընթացը էլ ավելի կայուն փուլ կմտնի, ինչի արդյունքում կստեղծվի միջավայր, երբ հնարավոր կլինի ուրեմն մեր բոլոր հայրենակիցներին վերադարձնել տուն։ Շնորհակալ եմ։ Սիվիկեյը։ Շնորհակալություն։ Քիչ առաջ ձեր ընդդիմադիր գործընկեր Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար պարոն Հայկ Մամիջանյանը, անդրադառնալով հարցին կապված Նիկոլ Փաշինյանի երեկ արած հայտարարությանը, թույլ տվեք մեջ բերել, եթե 2018 թվի դրությամբ մենք իշխանություն չլինեինք, մենակ մենք էինք, որ կարող էինք այս ճանապարհով անցնել։ Ուրիշ որևէ մեկը մնար, այսօր Հայաստանի Հանրապետություն չէր լինելու։ Պարոն Մամիջանյան, ի պատասխան պարոն Փաշինյանի այս դիտարկման ասաց, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալու շարունակության դեպքում է, որ Հայաստանը չի լինելու։ Նաև ասաց, որ ամեն երրորդը Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանին համարում է դավաճան։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունները այս երկու հայտարարությունների վերաբերյալ։ Ինչի հիման վրա է պարոն Մամիջանյանը նման եզրահանգման եկել, մասնավորապես դավաճանի հետ կապված ամեն երրորդը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մամիջանյանը երևի անձնական իր բանը ունի, վիճակագրություն հավաքելու մեթոդաբանությունը եւ այդ վիճակագրությունը հավաքելու մեթոդաբանությունը սահմանափակվում է ըստ էության իրենց ֆրակցիայի շրջանակում։ Ինչ վերաբերում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, առ այն, որ եթե մենք չլինեինք իշխանություն, Հայաստանը գոյություն որպես այդպիսին կդադարեր ունենալ, չեմ կարող չհամաձայնել այս մտքի հետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կանգնել է ժողովրդավարության կողքին, իսկ մենք տեղյակ ենք, որ հեղափոխությունը տեղի էր ունեցել հենց այս, կարելի ասել, հենքի վրա ժողովրդավարության, եւ դա երևի առաջի իշխանությունն էր այս ամբողջ ընթացքում, որ ընտրվել էր ժողովրդի կողմից եւ լեգիտիմ էր, եւ հենց այդ լեգիտիմությունը թույլ տվեց Հայաստանի Հանրապետությանը անցնել այդ դժվարին ճանապարհը։ Ամբողջությամբ կիսելով գործընկերոջս մեկնաբանությունները, մի բան ուղղակի կավելացնեմ, պարոն Մամիջանյանին զուտ խորհուրդ կտամ զուսպ լինել իր մեկնաբանությունների եւ արտահայտությունների մեջ, եւ եթե տենց ինչ-որ վիճակագրություններ ա ներկայացնում, մենք շատ ենք շրջում Հայաստանի տարբեր մարզերով, եւ միակ բանը, ամենասուր բանը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ ասում են, դա այն մեղադրանքն է, թե ինչու են մինչեւ հիմա Հայաստանը կեղեքողներ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը ազատության մեջ։ Ամենասուր մեղադրանքը մեր իշխանությանը ուղղված դա է։ Եվ եթե պարոն Մամիջանյանին հետաքրքիր է, թե ինչ են մտածում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իր մասին, ես կարող եմ առաջարկել պարոն Մամիջանյանին, որ մենք կարող ենք իր թաթիկից բռնել եւ տանել ման տալ Հայաստանի Հանրապետության տարբեր համայնքներում, գյուղերում, կանգնացնել գյուղամեջում եւ ժողովրդին հարցնել, թե ինչ են նրանք մտածում Սերժ Սարգսյանի մասին առհասարակ, եւ պարոն Մամիջանյանին ես վստահեցնում եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիտարկումները բացարձակապես դուր չեն գա։ Շնորհակալ եմ։ Այդ վիճակագրության պահովել։ Ես հիշեցի նաև մի դեպք տարիներ առաջ, չեմ հիշում որ քաղաքական գործիչն էր, որ վստահաբար ասել էր, որ նույնիսկ չեմ հիշում որ թեկնածուի մասով, որ մեծ վստահություն է վայելում, եւ երբ հարցրել էին որտեղից, այսինքն այդ պատկերը ձեզ, ասել էր, որ հոգեհանգստի տեղը հարց ու փորձ է արել մարդկանց։ Եթե, բայց չեմ հիշում կոնկրետ որ քաղաքական գործիչն էր եւ ում մասով էր, հետեւաբար շատ նման իրավիճակ ունենք նաև ըստ երևույթին պարոն Մամիջանյանի դեպքի հետ։ Կարող է հենց ինքն էլ եղել է, որ պիտի մտածենք, հիշենք, տեսնենք ով էր։ Կապված այն դիտարկման հետ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալու հանգամանքն է դառնալու Հայաստանի գոյության սպառնալիքը, այս մասով ինչ կասեք։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության այն ղեկավարն է, ով իր անձը դրել է զոհասեղանին, ինչի արդյունքում մենք այսօր ունենք օգոստոսի 8-ին ստորագրված պատմական փաստաթուղթ Հայաստանի Հանրապետության համար։ Եվ ես պետքա վերահաստատեմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր պատմական վերջին առնվազն 500-600 տարիների ընթացքում երբեք, երբեք, գնացեք, ուսումնասիրեք Հայաստանի պատմությունը վերջին հարյուրամյակների ընթացքում։ Այդ պատասխանները Մամիջանյանը չի է, որ ստեղ պետք է տա այդ մեկնաբանությունը, ով ընդհանրապես Մամիջանյանը, որ նման մեկնաբանություններ տա։ Հայաստանի Հանրապետությունը երբեք այսքան ինքնիշխան, ինքնուրույն եւ ազատ չի եղել, որքան հիմա է։ Սա իրողություն է, սա փաստ է։ Եվ սրա հետ որևէ մեկը չի կարող վիճել իր մեկնաբանություններով, պաթոսով եւ այլնով եւ այլնով։ Շնորհակալ եմ։ Կենտրոն։ Պարոն Հովհաննիսյան, նախ այս ձեր վերջին ասածի մասով ընդդիմադիրները օրինակ արձագանքում են, երբ որ դուք ասում եք պատմական փաստաթուղթ, ընդդիմադիրները ձեզ արձագանքում են, որ այդ պատմական փաստաթուղթը օրինակ գերիների վերադարձ չի երաշխավորում, օկուպացված տարածքների դեօկուպացիա չի երաշխավորում եւ այսպես չի փակում օրինակ Ադրբեջանի պահանջների շարքը նույն սահմանադրությունը փոխելու հետ կապված, այս մասով։ Եւ երեկ եզրափակիչ ելույթում Նիկոլ Փաշինյանը ազդեցության գործակալների մասին էր խոսում, ընդ որում ընդդիմության շարքերում ինչ որ կոնկրետ մարդկանց կամ չգիտեմ, ընդդիմությունն էլ է տարակուսած, թե ինչու օրինակ դրան իրավական գործընթացներ չեն հաջորդում, եթե կան իշխանության ձեռքի տակ կոնկրետ փաստեր։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ձեր հարցի առաջի կտորին արձագանքել, կապված հռչակագրի հետ Վաշինգտոնում ստորագրված, որոնք այս կամ այն խնդիրը չեն փակում։ Նախ եկեք արձանագրենք, որ առաջին պաշտոնական փաստաթուղթը, որը ստորագրվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ ունի բարձրագույն ուրեմն նշանակություն երկու երկրների համար, էլ ընդունված է ուրեմն խորհրդարանում մի դեպքում, մյուս դեպքում նախագահի ստորագրությամբ, սահմանազատման եւ սահմանագծման մասին կանոնակարգն էր, որը ըստ էության հասցեագրում է օկուպացված տարածքների հարցը։ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Դուք ասում եք, որ սահմանադրությանը վերաբերող պահանջները չի ծածկում եւ այլն եւ այդպես շարունակ, ուրեմն խաղաղության համաձայնագիրը նախաստորագրված հստակ ասում է, որ ուրեմն խաղաղության համաձայնագրով ստանձնած պարտավորությունները ուրեմն վեր են ներպետական օրենսդրությունից։ Երկրորդ հանգամանքն այն է, որ արդեն հիշատակածս կանոնակարգում սահմանազատման ուրեմն եւս կան հստակ դրույթներ, որոնք տարածքային նկրտումների վերաբերյալ որևէ մտահոգվելու տեղիք չեն տալիս։ Այսինքն մենք, էլի եմ կրկնում, ելնում ենք փաստաթղթերից, ոչ թե բանավոր հայտարարություններից։ Մնացածը ընդդիմության մեկնաբանություններն են, որոնք ընդդիմության հերթական սովորական իրականության հետ կապ չունեցող մեկնաբանություններ են։ Խնդրեմ, տիկին։ Ուղղակի տպավորություն է, որ Հայաստանի այս փաստարկները, որ շարունակ բերվում են, Ադրբեջանի համար այդքան էլ համոզիչ չեն ու էլի նույն պնդումները այնտեղից լսում ենք։ Դուք ձեր հարցում ձեր պատասխանը տվեցիք, դա ուղղակի տպավորություն է։ Առանձնապես բան չունեմ ավելացնելու, ես նույնպես ուզում եմ վերահաստատել այն միտքը եւ միտքը, որ ընդհանուր առմամբ գնահատականները պետք է տալ փաստաթղթում ամրագրված կետերի վերաբերյալ եւ չընկնել այս կամ այն քաղաքական ուժի մտահոգությունների դաշտ, որովհետեւ մտահոգությունները, ինչպես նկատում եք, առ այսօր, որոնք կային եւ բավական ոչ միայն մտահոգություններ էին, այլ որպես փաստ ասում էին, որ, չգիտեմ, միջանցք տվեցին, Սյունիքն են հանձնել, Տավուշի գյուղերն են տալիս եւ այլն, եւ սրանով մարդկանց նյարդային, մեր ժողովրդի նյարդային համակարգը խարխլում էին, որևէ մեկը տեղի չի ունեցել եւ ես ձեզ էլ որպես լրագրող հորդորում եմ նման այսպես չակերտավոր մտահոգությունները քիչ բարձրաձայնել, որովհետեւ առ այս պահը մեր քաղաքական թիմը գործել է թափանցիկ եւ արել է այն, ինչ ասել է։ Էլի մտահոգություններ կան, որ հիմա խոսում են, եւ մենք էլ ասել ենք մինչեւ տարեվերջ ինչ որ մանիպուլյատիվ հայտարարություններ են անում, այս փաստաթուղթը հրապարակեք, այս փաստաթուղթը հրապարակեք։ Բոլոր փաստաթղթերն էլ հերթով հրապարակում են։ Խաղաղության պայմանագրի մասին էլ էին, այո, տիկին Վարդյանը ճիշտ է ասում, եսի ինչեր էին խոսում, հրապարակվեց, քար լռություն։ Հիմա մինչև տարեվերջ նաև բանակցային փաստաթղթերի փաթեթները կհրապարակվեն, տեսնենք այդ ժամանակ ինչ են խոսելու։ Շնորհակալություն, հա, ճիշտ եք ասում։ Ազդեցության գործակալների մասով ես պետք է նշեմ, որ դա մեր, ոչ իմ, ոչ պարոն Հովհաննիսյանի, ոչ էլ քաղաքական թիմի գործունեության շրջանակում է մտնում։ Ես կարծում եմ, որ դա իրավապահների դաշտում է, եւ ինքս էլ ակնկալում եմ այդ իրավապահների, այսպես ասած, գործունեությունը ուղղված այս հարցի շուրջ, իսկ ինչ վերաբերում է գործակալներին, ապա դուք ինքներդ կարող եք ուշադիր հետևել եւ որոշ քաղաքական թիմերի խոսույթներին եւ որոշ հոգեվորականների խոսույթներին, եւ նրանց խոսույթները ամբողջությամբ համընկնում են այլ երկրների շահը սպասարկող խոսույթների եւ իրենց պրոպագանդիստների հետ։ Շնորհակալություն։ Հարցեր չի։